Մեղքերի թողության թեման մի թեմա է, որը որ ամբողջ աշխարհում որևիցե մեկը ինքնուրույն չի կարող լուծել։ Ժամանակակից բժշկությունը զարգանում է, շատ հիվանդություններ այսօր արդեն իսկ բժշկվում են, բայց այնուամենայնիվ երբեք չի գա պահը, որ մարդը ինքնուրույն ինչ որ կերպով կարողանա մեղքի հարցը լուծել։ Այդ իսկ պատճառով մարդկության պատմության ընթացքում հայտնվել են եւ հայտնվում են մարդիկ, ովքեր որ հայտարարում են, որ իրենք կարող են այդ հարցի լուծումը տալ։ Վստահ եմ շատեր լսել եք կաթոլիկ եկեղեցու այսև ասած սև տարիների մասին, երբ որ ամբողջ կաթոլիկ եկեղեցին տրված էր մի պարզ գործողությամբ ինդուլգենցիաների վաճառքով եւ այնպես էին ներկայացնում, որ մարդիկ առնելով կարծես այդ թղթի կտորը, այդ ինդուլգենցիան, այսև ասած Ռոմի պապի կողմից ստորագրված մեղքերի թողության թուղթ էր։ Մտածում էին, որ այդ թուղթը գնելով խավարանում երկար չեն տանջվի, հիմա խավարանը սուրբ գրային չի, չեմ ուզում էլ դրա հիմա վրա կենտրոնանանք։ Բայց այնուամենայնիվ կարծես թե մտածում էին, որ այդ ինդուլգենցիաները, այդ սուրբ մասունքները եւ այլն ավելի շուտ մեղքի հարցը լուծում կտան եւ կգնան իրանք դրախտ։ Ոչ միայն կաթոլիկները այսօրվա դրությամբ շատ խարիզմատ եկեղեցիներ իրենց հովիվները, առաջնորդները հայտարարում են իրենց հատուկ կարողությունը, որ ունեն կարողություն մարդկանց բժշկելու եւ ոչ միայն բժշկելու, այլ նաեւ մարդկանց մեղքերը ներելու։ Պիտեր Պոպովի մասին, չգիտեմ, լսել եք թե չեք լսել, ինքն ներկայացնում էր կամ իր հաղորդումը ներկայացնում էր հետևյալ անվանումով՝ հավատով բժշկող։ Ու նա հավաստիացնում էր, որ Սուրբ Հոգին իրեն հայտնում է մարդկանց գաղտնի մեղքերը եւ հայտնում է մարդկանց հիվանդությունները։ Եվ նման ձևով ինքը ազատագրում էր կամ բժշկություն էր տալիս։ Մի որոշ ժամանակ հետո ապացուցվեց, որ այս մարդիկ ուղղակի խաբեբաներ էին եւ պաշտամունքից առաջ մարդիկ, ովքեր որ պետքա ծառայության մասնակցեին, մի փոքր բլանկ էին լրացնում եւ ինչ էր անում կինը Ելիզաբեթը պաշտամունքի ժամանակ ռացիայով հայտնում էր մարդկանց անունները, հիվանդությունները եւ նման ձևով մարդիկ ներկայանում են որպես բժշկողներ, մեղքերի թողություն տվողներ։ Հերո չգնանք Հայաստան։ Հայաստանում էլ մինչև հիմա մատաղ հասկացողությունն է պտտվում ու մարդիկ կարծում են, որ գառը մորթելով կամ հավը մորթելով, արյունը քսելով ճակատներին ինչ որ օրդություն, բժշկություն, մեղքերի թողություն են